Ռեստորանային բիզնեսը կարծես ամենապահանջվածներից է Հայաստանում։ Մեր հայկական շոու բիզնեսից շատերն են ունեն իրենց ռեստորան սրճարանները։ Երևանը հայտնի է իր բարձրակարգ ռեստորաններով և սրճարաններով, և արդեն տևական ժամանակ է, ինչ քաղաքի սրտում, Կասկադում, գործում է Կիմ Յամ կորեական ռեստորանը։ Այն պատկանում է երգիչ Սարոթով Մասյանին։ Լինելով կորեական խոհանոցի սիրահար, վերջինս հիմնեց իր բիզնեսը, որը շատ կարճ ժամանակահատվածում դարձավ շատերի սիրելի վայրը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։